Բարի լույս, սիրելի հայրենակիցներ, օրը կիրակի է։ Այսօր ես ուզում եմ շատ կարևոր մի քանի հայտարարություններ անել, կապված Սահմանադրության, Հայաստանի Հանրապետության անկախության, անկախության հռչակագրի եւ ընթացող պրոցեսների վերաբերյալ։ Ուրբաթ օրը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարճ տեսանյութ նկարահանեց, որտեղ խոսում էր այն մասին, որ Հայաստանի բոլոր քաղաքական ուժերը բաժանվում են երկու խմբի. պատերազմի ուժեր, ովքեր Հայաստանն ուզում են տանեն պատերազմի եւ կործանեն Հայաստանը, եւ խաղաղության ուժ, որը նա գտնում է, որ միակ ուժն է խաղաղության ուժը, անգամ իր պարտնյոր, իր հետ կոալիցիա կազմած, օրինակ, Արամ Զավենի Սարգսյանի կուսակցությունը չի դիտարկում այդտեղ, ասում է, միակ ուժը մենք ենք, ինքը ասում է, եւ ասում է, խաղաղության ուժի հետևից եկեք, իմ հետևից եկեք, եկեք մեր օգտին քվեարկեք։ Ինչ նկատի ունի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ուզում եմ շատ կարճ ռեպորտաժով կիսվել բոլորիդ հետ։ Անկախության հռչակագիրը, այնքան կոնֆլիկտի հռչակագիրը։ Հայաստանի անկախության հռչակագիրը Հայաստանի ղեկավարը համարում է պատերազմի վտանգ։ Իշխող ուժը դեմ է, որ մայր օրենքում լինի անկախության հռչակագրին հղում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը միակ ուժն է, որ ասում է, նոր սահմանադրության մեջ պետք է անկախության հռչակագրին հղում չլինի։ Հայաստանի սահմանադրությունից անկախության հռչակագիրը ջնջելը Ադրբեջանի պահանջն է։ If we just, trying to simplify the situation, will only, focus on a peace agreement. Եթե կենտրոնանանք միայն խաղաղության համաձայնագրի վրա, չլուծելով սահմանադրության հետ կապված խնդիրը, դա կնշանակի, որ խաղաղության համաձայնագիրը զրո է, որովհետև կհակասի երկրի մայր օրենքին։ Եվ այս խնդիրը մենք արդեն 2 տարուց ավելի է բարձրաձայնում ենք։ Contradictory to the main law of the country, which is not the case. Սա կոնֆլիկտի հռչակագիր է։ Եվ եթե մենք գնում ենք այդ ճանապարհով, ուրեմն կոնֆլիկտը անխուսափելի է։ Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմակիցները երկար ժամ Նախ ուզում եմ ասել, որ Հայաստանի ղեկավարը, երբ որ ասում է, մեր անկախության հռչակագիրը կոնֆլիկտի հռչակագիր է, դրանով նա ըստ էության ցուցմունք է տալիս իր պետականության դեմ, որ իր երկիրն է, որը կոնֆլիկտ է հրահրել։ Այսինքն նա համարում է, որ Հայաստանն է կոնֆլիկտ է հրահրել։ Այսինքն Սովետական Միության փլուզման ժամանակ, փլուզումը, դրանից հետո, այսինքն նա պնդում է, որ մենք ենք կոնֆլիկտը հրահրել։ Մինչդեռ սա ադրբեջանական թեզ է, սա ադրբեջանական նարատիվ է եւ Ադրբեջանը մեզ մեղադրում է, որ մենք կոնֆլիկտ ենք հրահրել։ Իրականությունը հետեւյալն է. Հայաստանի Հանրապետությունը կոնֆլիկտ չի հրահրել։ Ադրբեջանը սկսել է քաղաքականություն, երկար ժամանակ վարել է, հետո ավելի է սրել այդ քաղաքականությունը, որը ուղղված է եղել իր Սովետական Միության տարածքում բնակվող հայերի դեմ եւ այն հայերի դեմ, ովքեր ունեցել են քաղաքական իրավունքներ, այսինքն ինքնավարություն, Լեռնային Ղարաբաղը ունեցել է ինքնավարություն։ Քանի որ Լեռնային Ղարաբաղի էջը ըստ էության փակված է, սիրելի հայրենակիցներ, եւ որ երբ որ ասում են էջը ուժեր կան չեն փակում, դա պատերազմ կբերի, բան խաբում են, ստում են, որ դրանով ձեր ձայները տանեն։ Խաբում են, որ ասում են կա Ղարաբաղյան շարժում, եւ այդ շարժումը հիմա ով շարունակում է, տանում է պատերազմի։ Հայաստանում Ղարաբաղյան շարժում գոյություն չունի, եւ այդ շարժումը ավարտված է, այդ էջն էլ փակված է։ Հիմա այս ինչ որ ուզում է անի, փակում է Հայաստանի էջը։ Այսինքն Հայաստանի Հանրապետության սահմանադրության պրեամբուլայից, նախաբանից հանել սահմանադրության պրեամբուլայից հանել անկախության հռչակագրի հղումը, նշանակում է Հայաստանի ծննդականը մայր փաստաթղթի տակից հանել, այսինքն չկա նման պետություն։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի այս գործողությունը պետք է, սրա դեմ պետք է պայքարեն բոլոր անկախական մարդիկ, ովքեր ուզում են, որ Հայաստանը լինի անկախ երկիր, ինքնիշխան երկիր։ Նա հիմա գործում է Հայաստանի Հանրապետության անկախության դեմ։ Այս մասը անցանք, որ բացատրեցի, որ ոնց է ցուցմունք տալ, որովհետև կոնֆլիկտը մենք չենք սկսել, կոնֆլիկտը սկսել է Ադրբեջանը, մենք պաշտպանվել ենք, գնացինք առաջ։ Հայտարարում էին, թե սահմանադրություն փոխել չփոխելը Հայաստանի ներքին գործն է։ Հետո էլ Սահմանադրական դատարանը քննեց ու որոշեց, ոչ մի տարածքային պահանջ չկա մայր օրենքում։ Անկախության հռչակագրի հիշատակումը իրավական ուժ չունի։ Փաշինյանը բարձր դատարանի որոշմանը հղում անելով էր արձագանքում Բաքվին, թե հարևաններից տարածքային պահանջ չունի Հայաստանը, բայց ադրբեջանական իշխանությունը չնահանջեց, խաղաղության պայմանագիրը ստորագրելու նախապայման դարձրեց հարցը։ Ով համաձայն է, եկեք իմ հետևից։ Նոր սահմանադրության տեքստը դեռ պատրաստ չէ։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, Սահմանադրական դատարանը Հայաստանի Հանրապետության սահմանադրության համաձայն եւ բոլոր երկրներում այդպես, ասենք, երկիր կա գերագույն դատարանները, Միացյալ Նահանգներում գերագույն դատարանը մեկնաբանում է իրենց սահմանադրությունը։ Հայաստանի Հանրապետությունում մեր սահմանադրական դատարանը միակ մարմինն է, որն իրավունք ունի մեկնաբանելու սահմանադրության մեջ գտնվող ամեն տարրը, բառը, չգիտեմ, ասում են սահմանադրության ոգին, հա, ոգին մեկնաբանում է, բան, այսինքն ուրիշ մարմին չկա, դա ոչ Նիկոլ Փաշինյանն է, ոչ իր մտերիմ Իլհամ Ալիևն է, ոչ Ռեջեփ Թայիպ Էրդողանն է, ոչ Ջեյհուն Բայրամովն է, ոչ Հիքմեթ Նահաջիև, չէ, մեր սահմանադրական դատարանն է դրա այդ մարմինը։ Մեր սահմանադրական դատարանը քննելով այս հարցը, ասել է, որ այդ պրեամբուլայի հղումը բացարձակապես տարածքային որևէ պահանջ չի ենթադրում հարևան երկրներից, որևէ երկրից։ Եվ հետևաբար կարիք չկա, որ մենք պրեամբուլայից հանենք։ Հիմա Փաշինյանը ասում է, որ ՔՊ-ն որոշել է, որ պետք է պրեամբուլայից, այսինքն սահմանադրության նախաբանից, այս լեզվով խոսամ, ոչ իրավաբանական, պետք է դուրս գա անպայման։ Պետք է հանվի ու եկեք իմ հետևից, ով չգա, ով իմ հետ չգա Ղարաբաղյան շարժումը փակելու, նա ուզում է պատերազմ, այսինքն ինքը իր ժողովրդին շանտաժ անում, բայց դրա արդյունքում վերացնում է Հայաստանի անկախության հենքը, հիմքը։ Այսինքն ոնց որ մի հատ երեխա է ծնվում, չէ, ունենում է ծննդյան վկայական, ակտ, որ ծնվեց, այսինքն ծննդատան թղթը թուղթը տանում են ԶԱԳՍ, ԶԱԳՍ-ը տալիս է ծննդյան վկայական, չէ։ Ինքը ուզում է վառի այդ ծննդյան վկայականը, ոչնչացնի, որ չլինի այդ երեխայի ծննդի վերաբերյալ որևէ փաստաթուղթ։ Որ հետո այդ երեխայի ծնունդը, այսինքն Հայաստանի Հանրապետության ծնունդը, վիճարկեն մեր հարևանները, Ադրբեջանը, Թուրքիան, ուրիշ հարևաններ էլ կարան վիճարկեն, բացարձակապես ես չեմ որևէ մեկի բան անում, բայց տարբեր երկրներ կարան վիճարկեն։ Եվ ինքը երկիրը տանում է մի հատ ազգակործան պրոցեսի, որովհետև նայեք, եթե մենք ընդունում ենք, որ սահմանադրությունը տարածքային պահանջ ունի, որը չունի, մեր սահմանական դատարանը ասում է չունի, իր ասելով սա կոնֆլիկտի բան է, հռչակագիր, եւ գնում ենք դա փոխելու, այսինքն գնում ենք հանրաքվեի։ Եվ հանկարծ հանրաքվեն չի անցնում, Ալիևը կարող ասի, տեսակ, դուք ընդունեցիք, որ տարածքային պահանջ ունեք, բայց դա չեղավ, հետեւաբար դուք այդ տարածքային պահանջը ոչ թե ուներ այն ժողովուրդը, որը 95 թվին ընդունեց սահմանադրությունը, եւ հռչակագիրը դրանից առաջ, այլ նաեւ այսօրվա ժողովուրդ ունի տարածքային պահանջ, եւ ես կարող եմ ձեր դեմ պատերազմեմ։ Այս մեկ, այսինքն երկիրը փուռն է տալի այս իր վարած քաղաքականությամբ։ Երկրորդ տարբերակը, պատկերացնենք, գնում ենք, ժողովուրդը գնում է Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի ոգեշնչմամբ տոգորված գնում է տեղամասեր, ինչ ես բացառում եմ ըստ էության, եւ ասում է, այո, մենք կողմ ենք, հանեք սահմանադրությունից նախաբանը եւ դրա համար բան արեք։ Ընդունում ենք, Ալիևն ինչ ասում է, էս էլ ենք կատարեմ։ Չի եղել դեռ պայման, պահանջ, որ չենք կատարել։ Հետևաբար որ ասում են ադրբեջանցիները չեն գալու, լավ դե դա հավայի բան է, բան, չի եղել պահանջ։ Այդ մարդը չի եղել մի բան, որ Նիկոլը չանի։ Հիմա ինչ գարանտիայով եք ասում, որ այն մյուսները չի ան, անելու է, սաղ անելու է։ Հիմա, եթե հանկարծ գնում ենք ասում ենք այո, եւ այդ պահանջը կատարում ենք, երկրորդ տարբերակն եմ ձեզ բացատրում։ Մենք վերացնում ենք մեր ծննդյան վկայականը։ Այս երկիրն ունենալու է ֆունդամենտալ պրոբլեմներ դրանից հետո։ Կարող է չճանաչեն այս պետությունը։ Այսինքն Հայաստանը կործանում են, ժողովուրդ։ Մենք ոչ պատերազմ ենք ուզում, ոչ պատերազմի կուսակցություն ենք, ոչ պատերազմ կա, ոչ կարա լինի, որովհետև այսօր պատերազմը խաղաղության soft power-ով է, փափուկ ուժով է տեղի ունենում։ Վերացնում են մեզ փափուկ ուժի միջոցով։ Նիկոլ Փաշինյանի եւ մյուսների գլխավորությամբ, նրանց ձեռամբ։ Եվ հիմա, ասելի հայրենակիցներ, ոչ թե մեզ պետք է ասել, որ սահմանադրության հանրաքվե լինի, գնանք դեմ քվեարկենք, չէ, պետք է ամեն ինչ անել, որ չլինի այդ հանրաքվեն։ Ոնց է հնարավոր անել, որ այդ հանրաքվեն չլինի։ Պետք է Նիկոլ Փաշինյանը չլինի վարչապետ մայիսի 7-ից հետո։ Այ եթե ինքը չի լինում վարչապետ, այս իր տված խոստում, այս պայմանավորությունը վերանում է։ Մենք հանրաքվեն չենք փոխում, հանրաքվե չենք անում, սահմանադրությունը չենք փոխում այդ ձևով, չենք հանում սահմանադրության մեջից մեր անկախության հռչակագրի հղումը, այսինքն մեր ծննդյան վկայականը չենք ոչնչացնում ու սահմանադրական դատարանի որոշումով, որ տարածքային պահանջ չունենք, շարունակում ենք բանակցությունները եւ կնքում ենք խաղաղության համաձայնագիր։ Էսա, պետք է ինքը դուրս գա այդ արանքից, ասում ենք, եթե ինքը մնում է, իրան օգտագործում են այս երկիրը վերացնելու համար, ինքն էլ լծված է այդ պրոցեսին։ Հիմա անդրադառնամ ինձ։ Ես ընդգրկվել եմ սահմանադրական բարեփոխումների խորհրդում 2000, եթե չեմ սխալվում, 21 թվականին։ Այդ խորհուրդը պետք է փոխեր Սերժ Սարգսյանի կոստյումը, այսինքն այս ստոր, այս կեղտոտ, այս Հայաստանի գլխին այսքան արհավիրք բերած տականք, չգիտեմ ինչ բառ օգտագործեմ, սահմանադրությունը պետք է փոխեր։ Այդ խորհրդի աշխատանքները ընթանում էր, ընթանում էր, ընթանում էր, մինչև այն պահը, որ վարչապետը գնաց ռադիո եւ հարցազրույց տվեց հունվար ամսին, որ մենք կարմիր շորերով ենք եւ Ցուլը ուզում է մեր վրա արձակվի, պիտի կարմիր շորերը հանենք։ Դրանից հետո մենք բավականին սուր խոսակցություն ենք ունեցել, ես եւ ինքը, որից հետո այդ ժամանակ նաև հասունացել էր մնացած այլ հարցերով էլ, հա, վերջնականացվեց այդ պահին, ես հրաժարական ներկայացրեցի եւ դուրս եկա։ Նկատի ունեմ հատուկ հանձնարարությունով դեսպանի պաշտոնից։ Բայց շարունակեցի մնալ խորհրդում, որ հանկարծ եթե իրանք բերեն պրեամբուլայի հանումը, նախաբանը, ես դեմ քվեարկեմ։ Գոնե մի մարդ դեմ քվեարկի։ Վերջերս լսել եմ, որ խորհրդում էլի մարդիկ կան, որ ուզում են դեմ քվեարկեն։ Վստահ չեմ, բայց կապրենք կտեսնենք։ Հիմա ես հարց ունեմ, ես այն օրը, որ Ալիևը ասել է, Հայաստանը տնային աշխատանք ունի, գնացեք ձեր տնային աշխատանքը արեք, եթե չեմ սխալվում, կատարում էր, որտեղ էր, Դոհայում էր, չգիտեմ, էական չի որտեղ էր ասում։ Ես այդ օրը հարցերից տվեցի, ասեցի, ես Ալիևի տնային աշխատանքը չեմ կատարելու։ Եւ հետեւաբար ես այդ օրվանից չեմ գնացել սահմանադրական խորհրդի նիստերին։ Մեծ հաշվով բոյկոտում եմ։ Եվ այստեղ շատ կարևոր բան կա։ Հիմա, որ ջան, մեզ պարտադրում են Ալիևի պահանջները որպես տնային աշխատանք խելոք նստել կատարել։ Այս խորհուրդը սահմանադրության չի փոխում Սերժ Սարգսյանի կոստյումը։ Ուղղակի կոսմետիկ մի քանի բան են անում, ուզում եմ ձեզ իրազեկեմ, եւ վերջում հանգեցնելու են նրան, որ ահա պրեամբուլան է փոխեցինք, նոր սահմանադրության տեքստ ունենք։ Էս ա լինելու։ Ես ձեզ հիմա էլ ընդեղ էլ եմ ասել, խորհրդում էլ եմ ասել, որ ես դեմ եմ քվեարկելու, ես դեմ եմ, դրա մասին խոսակցություն եղել է, էլի մարդիկ են ասել, որ կարող դեմ քվեարկեն, հիմա էլ եմ ասում, բայց ես այս պահից սկսած, ես անիմաստ եմ համարում այդ խորհրդում իմ լինելը։ Ինչու՞։ Որովհետև արդեն նախանշված, այսինքն ինքը անբեկանելի է, այսինքն այնտեղ էլ հարց չի քննարկվում։ Վարչապետն ասում է, որ 100%-անոց մենք հանում ենք, պրծավ, պրծավ։ Եւ ավելին, այն հեղափոխության ժամանակ եղած այն խոստումները, մեր այդքան լոբինգ արած 2014 թվից, 15 թվին, որ սահմանադրություն ընդունվել է, որ այս սահմանադրությունը արհավիրք է բերել այս երկրի գլխին, պետք է այն փոխել, այս խորհուրդը չի կատարում։ Եվ իմացեք, սիրելի հայրենակիցներ, որ վաղը մենք գնանք պարլամենտ այս ընտրություններից հետո, մենք այս սահմանադրությունը փոխելու ենք, սարքելու ենք սահմանադրություն, որը սուպեր վարչապետական չի։ Այն այլանդակությունները, որ երկրում տեղի ունենում, նաև այս սահմանադրության պատճառով է, որ չկա հակակշիռներ, փոխզսպումներ։ Եվ այդ ամեն ինչը մենք պետքա փոխենք։ Ես այդ նպատակներն եմ իմ առաջ դրել, որ փորձել եմ այդտեղ իմ ներդրումը որպես սահմանադրական իրավունքի մասնագետ ունենալ։ Բայց պարզվում է ինչ, պարզվում է մենք պետքա Ալիևի հրահանգները կատարենք եւ Ալիևի բանը, Ալիևի ինչը հրահանգները, տնային աշխատանքը, բանը կատարենք, տնային աշխատանքն ասամ մեր։ Եվ սա խաղաղության հետ կապ չունի, չխաբվեք, չխաբվեք։ Մնացած այստեղ ես եթեր եմ անդրադառնում եմ Մեսրոպ Մաշտոցին, Կաթողիկոսին, եկեղեցուն, որ սա ուզում են պատերազմ լինի, բան ինչ ասում է, սա իրականությանը չի համապատասխանում։ Եվ վերջին բանը ասեմ։ Ասում է, որ այն ժամանակ ես այո, ես գոռացել եմ Արցախ Հայաստանը եւ վերջ, եւ երբ որ պահն էր այդ պայքարելու, չեկան իմ հետ պայքարեն, բան, ուրեմն 44 օրյա պատերազմի առաջին օրից ամբողջ երկիրը եւ բոլոր ընդդիմադիր ուժերը իրանց տարաձայնությունները դրել են մի կողմ եւ լծվել են այդ պատերազմին։ Բոլորը լծվել են այդ պատերազմին։ Այդտեղ որևէ վեճ, բան չի եղել։ Գոնե մինչև հոկտեմբերի 19-ը, երբ որ առաջարկել պատերազմը կանգնեցնել։ Չի եղել որևէ ներքին խժդժություն։ Դրանից հետո էլ չի եղել։ Եղել է արդեն փակ կուսակցություններ։ Չի եղել։ Հետևաբար, երբ որ պատերազմ ա եղել, բոլորը քո հետևից եկել են։ Բոլորը քո հետևից եկել են։ Բայց ուրիշ բան ա տեղի ունեցել։ Եթե դու այն ժամանակ սխալ ես հաշվարկել, հետո եկել ես հիմա ընդունել ես, պրիզնատ ես եկել, խաղաղության պլան ա եղել, ու դու մերժել ես ու ոչ մեկս չենք իմացել։ Դու խաղաղության պլան ես մերժել, ոչ մեկս չենք իմացել, քո գլխավորությամբ գնացել ենք պատերազմ, հավատալով, որ էս ա միակ ճանապարհը։ Վերջում պարզվում ա խաղաղության պլան ա եղել, մերժել ես։ Վերջում պարզվում ա պատերազմ պարտվել ենք, որովհետև բարդակ ա եղել, կառավարում չի եղել, ու էլի հազար պատճառ։ Ու հիմա եկել ես ասում ես պատերազմի ժամանակ երբ պետք պայքարել, վաղ չեք եկել, դե հիմա էլ պետք է սենց անենք։ Իսկ հարց, ոնց է ալնում, որ այն ժամանակ դու ընդունում ես, որ սխալ ես վերլուծել, սխալ ես կանխատեսել դու։ Հետևաբար սենց ա եղել, այսինքն որ գնացել ինքը ընդունում է, որ գնացել Արցախ գոռացել է։ Արցախը Հայաստանը եւ վերջ, այդ ժամանակ ինքը ընդունում է, որ ինքը սխալվել է։ Դե հարց է առաջանում։ Բա որ դու այդ ժամանակ սխալվել ես։ Մենք ինչ երաշխիք ունենք, որ դու այսօր չես սխալվում։ Ես վստահ եմ, որ դու այսօր ես հենց այդ սխալվում։ Այն ժամանակ էլ ես սխալվել։ Եվ այս քո սխալների պատճառով մենք անդադար ես երկիրը ջախջախիչ հարվածների մեջ ընկնում։ Արդարադատության նախարարը խոստացել է այս ամիս կլինի։ Ու մինչ այդ Նիկոլ Փաշինյանը փաստացի ամենաաղմկոտ հարցի պատասխանը տվեց. անկախության հռչակագիրը չի լինի։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Նիկոլ Փաշինյանը միայն Հայաստանի անկախության հռչակագիրը չէ, որ համարում է պատերազմի վտանգ։ Էս ինքն ա, չէ՞ ասե, ասում ա հիմի դեմս կդնեն, կասեն ես եմ ասել, լայվի մեջ ասում։ Հա դու ես ասել, եղբայր։ Բա որ դու ես ասել, բա որ դու ես ասել։ Այստեղ հարցը չի առաջանում։ Բա որ դու ես ասել։ Մտածում ես, որ այդ ժամանակ սխալ ես արել, տոգորված ես եղել այդ բաներով, բան։ Ինչ երաշխիք կա, որ դու այսօր ավելի ճիշտ ես։ Դու չես կարողանում որևէ միջազգային իրավիճակ հաշվարկես։ Ամենաթարմ օրինակը Իրանում ընթացող պատերազմը։ Դու ոչ մի պրոցես չես կարող հաշվարկես, թե ոնց պետք է լինի։ Միակ բանը, որ կարող ես հաշվարկես, կարողանում ես հաշվարկել քու նախկինների կռիվը ոնց սարքես, որ դու վերընտրվես։ Մենակ էդ ա քու մոտ լավ ստացվում։ Դու դրանից ես լավ։ Դու ուրիշ ոչ մի բանից լավ չես։ Ու դու դա լավ գիտես։ Այսքանն էի ուզում ասեմ։ Հետևաբար, սիրելի հայրենակիցներ, պետք է ամեն ինչ անենք, որ հունիսի 7-ից հետո այս իշխանությունը չլինի իշխանություն, որովհետև թե սահմանադրության հանրաքվեի մեզ տանելը, այդտեղ այոլն էլ ա պրոբլեմ, ոչն էլ ա պրոբլեմ։ Երկու պարագայում էլ երկիրը տանում են ջախջախիչ հարվածների։ Մենք դա թույլ չենք տալու, ես դա փորձել եմ անել սահմանադրական խորհրդում, հիմա էլ փորձելու ենք անել սպասվող խորհրդարանական ընտրություններում։ Հետևաբար կանգնեք մեր կողքին եւ օգնեք, որ այս երկիրը այս վիճակից հանենք։ Շնորհակալ եմ, խնդրում եմ տարածել այս նյութը, սա շատ կարեւոր է, եւ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։